C վիտամինների համար բեմեն հրավիրում Արմուշին, Տիկոին, Մգեր, Արմենիա. Բարև ձեզ հարգելի ուստատող եւ հարգելի հանդիսատես, բեմարտակում կրկին մուլտիներն են եւ շտապում ենք ներկայացնել առաջին մուլտի վիտամինը, ուրեմն պատկերացրեք քանդակագործի մոտ։ Բարև ձեզ ջան։ Բարև տղա ջան։ Ձեզ ջան, ուզում եմ պապիս համար արցան պատվիրեմ, էլի ուզում եմ արցան քանդակես։ Արցան։ Այո։ Ա, տղա ջան, դե որպեսի ամեն ինչով նման լինի, ինձ թվում է Ոտքից գլուխ պետք է քանդակենք, դա կարժենա մոտ 350,000 դրամ։ Չէ, էլի թանկա, թանկա մի քիչ էժան էլի։ Ախր մի քիչ էժան, որ փոքրանենք, գնալով դեմքը չի նմանվի։ Ոչինչ, մենք գիտենք ովա, թե այդքան նման չլինի, բայց մի քիչ էժան։ Լավ, կարող եմ այսքան գոտկատերից վերև քանդակել։ Դեմքը մի քիչ արդեն պարզ է, նման չի լինի։ Հա։ Դա կարժենա 200,000 դրամ։ Չունեմ ձյաժ ջան այդքան։ Էլի էժան էլի։ Ախր էլի էժան գալիս է կիսանդրի։ Հա։ Այդ վախտը լելի դեմքը գնալով փոքրանալու չի նմանվելու։ Ոչինչ թո չնմանվի։ Դա կարժենա 100,000 դրամ։ Էդը լավ էլի ձյաժ ջան։ Փոփոխություն չկա, մի քիչ ավելի էժան էլի։ Ախր մի քիչ էլ որ փոքրացնենք, ընդհանրապես դեմքը նման չի լինելու։ Ասենք հիմա որ վերջնական դնեմ մենա գլուխը քանդակեմ։ Հա, գլուխը։ Ընդհանրապես գլուխը նման չի լինել, դեմքը նման չի լինել։ Այդ կարժենա մոտ 20,000 դրամ։ Դա լավ էլի ձյաժ ջան։ 20,000 դրամ։ Թանկա, չունեմ։ Ինչքան փող ունես։ 5,000 դրամ։ 5,000 դրամ։ Հա։ Ասում ես կարևոր չի, չէ՞ որ նման լինի չէ։ Դե հա մենք գիտենք ով, հա։ Դեմ կուվշինը եկալ գնա։ Հա։ Մուլտիները շարքը եւ հաջորդ մուլտի վիտամինը պատկերացրեք քաղմասում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ նոր իմ դրամապանակ ու հեռախոսը գողացել են, գիտեք։ Դեմքին շմեկ ու հիշում եմ։ Մենք մի հատ նկարագրենք նկարը։ Ուրեմն 50-ից 60 տարեկան դրամապանակ։ 50-ից 60 60։ Ալեհեր մազերով։ Ալեհեր։ Աչքերը կապուտ, չախկալ աչքերով։ Չախկալ աչքերով։ Ասենց խոշորունքերով։ Խոշորունքերով։ Բավականին հաստ քիթ ուներ, ասենց ընդգծված եւ ուներ այստեղ շրամ ուներ դեմքի վրա։ Նկարեք, ես ասում եմ, նկարեք։ Ինչի՞ չեք նկարում, նկարեք, ասում շղամելում էր։ Չեմ նկարում։ Խնդրում եմ, նկարեք, որ պարզենք, նկարեք, ինչի՞ չեք նկարում։ Որտե՞վ գնալով հորս ան նմանվում։ Հաջորդ մուլտի վիտամինը ամենաակտիվ, ամենաաշխույժ շաուրմա պատրաստողը։ Աղբերս ինձ երկու հատ սոխով էլի։ Սոխով աղբերս, խոս թե հավ։ Հավ։ Հավ կեչուպ մայոնեզ։ Մայոնեզ մենակ։ Ինո պարախ պրասը։ Հաջորդ հավելի կեչուպ մայոնեզով ամենաճիշտ ծիծակը։ Արախ պրասը։ Մենք ցավը տանեմ։ 4-ը հավ։ 4-ը հավ։ Արանցով։ Արանցով կեչուպ մայոնեզ։ Հարկայնի ցաստուկումներ են կանում։ Հարկայնի ցա։ Եվերցի մուլտի վիտամինը լիամետրաժ մուլտի վիտամինը ես կասեմ, պատկերացեք երկու մուրացկաններ։ Հարուր դրամ օքնեին։ Ախպե ջան, հա։ Ինչ 100 դրամ, մի քիչ շուստրություն արա էլ ես գործի մեջ, սուպերմարկետի ձևերով արա։ 99 դրամ էլի, 84 դրամ։ Եա։ Ողջույն կոլեգա, ո՞նց ես։ Ինչ կա։ Այն օրը նստած եմ մի հատ գյադեկի ասում է, այ մուրացկանը լե փախարստուց։ Ոյ քո։ Գժվա, այս պրոթեզից ձևական ոտը հանեցի, նորմալ ոտըս էս դզեցի, շորի մեջից թևս հանեցի, աչքս բացեցի, նստամաշտես հելա վրով անցա։ Լավ է սորը, բանը շատ լավ է սարը։ Հա, ո՞նց։ Հլե կներես հերախսս զանգում է։ Ալո։ Ախ, վերես։ Արա դիշ, մզյան են գաբը։ Աբովյան նստած ենք էլ։ Ոնց որտեղ Պոլին ապում։ Ավելին ասեմ, ապե Մարկո Պոլին։ Հա, լավ կզանգվեն գործին։ Այն օրին էլ ես
Ուզում եմ տնից դուրս գամ, որ գամ գործի, հելնեմ տենամ կնիկը շորերս հարթուկ է, սիրուն դրել անդե, գժվա, ասի աղջի դու չգիտես, որ հելում եմ գործի, թափով չմրթի լետի, ճիշտ չմրթեց սիրուն հակա, հելա հյուսիսային իմ համար նստա, կստացի դու հյուսիսային խիճը սերևում։ Ապա չէ, այնտեղ սպանես չեմ գանգի։ Ուղի աղբեր լավ գործ առնում։ Արան չէ, չի դուզում տանս դեմը տենց բաներ անեմ, Լսիլը, մոտդ ինչքան փող կա։ Մի 6000 դրամ, Բաքվում 10000 դրամ։ Որը 16000 դրամ փող ունենք։ Ահա, կարելի է առավ տուր անել, բերել եմ, կարելի է խոսքի։ Կալվասի տեսականի, բաների տեսականի, իգրեքի տեսականի, խմիշկի տեսականի, աղբեր, հետ է լղավ 16000 դրամի առավ տուր։ Հացը, այդ տես մորացել է հացը։ Հացի պել է, հացի պել։ Հակարծուն, մեր արմուշ, ձեզ այդ ուծին էն է, իգրանը մեր է, եվ արմուշը։